Ուրեմն, գծի վրա են կորաբացվել, անցել, գնացել, տեսիցել, մի բան ավել։ Հեսա տեսնում, ասում սպասի, ասեցի ծամունը մարել, ասում համբերի, ծամունը տուր հետո արա։ Այսօր ասաց քարը փոշիցս թափել եմ, չգիտեմ, գնացել եմ խանութ, առևտուր եմ արել, հոմբուծ եմ գնացել, դես պասի կեսը հանում գտնեմ, պատարս չգիտեմ որի մեջ ա դրել, ասեցի, ով էսա, առևտուր եմ ուսերնով եք նկարահանել, երևի նայեք, ամաքեն նայել եք, բայց թե ինչ ենք գնել, ով չի հետևում ալիքին։ Ոչ տեսել են, ոչ լսել են, գամբով կակ, ուզես։ Չկարը, պինակոլոգը չկար, մանեկա, մանեկա, գամին էր, այդ նոր տանա ինում ապրանքներ կա, որ հա, սիզնը լա։ Չիշտ ես ասում, ոչ ուզոր տարվանուշը տարենակա, պինակոլադը, ամանասով, այդ շատ են սիրել։ Okay, ինչ եմ, արել ասի ինստաղից ես կտա ունչ եմ գնել, համար կբացնեմ մի տոննա թուղթա հետ ասեղ հավատվելու դուք տեսեք։ Էլ հեքս եմ են տանը չենք դպոցական տարիների իրանց, ոնց որ իրանց բորժիկը կամ իրանց պերոժնին, իրանցնել ինչ անունը, դրա մասին հետո, ուրեմն, ինչ եմ անում, այս ես կողմ եմ դնում, ու սկսում եմ, ինչ էր ասում, պատետավորման հակարակը որն է, հակա պատետավորում եմ սկսում ապրանքների, պատետահան, պատետահան, այս էլ համտեսման ուրիշ տարբերակ, ասեց եմ անել, կան առևտուր անել չի լիմի ալիքով, առևտուր կան մի առևտուր, մի առևտուր բան ենք անում, բացում ենք, ուրեմն, կան դուրը սեկավ ես ամանը, բայց ու գինն էլ նայք, 7 դոլարա, 6.99, ապակյա ջերոցի ամանը, հատ բացեմ, իրա կափարիչով, թե երկու հատ ամանը, ինչ նայացիր ինչ, նայացի որ ապակյա է, ասի ինա, գինը լավն է, վերցրեցի, շատ լավնա, ինչտան կդիմանա, կդիմանա, չնչի լա դեղում մեջը, լավ, պտե փոքր-փոքր բաներ անում եմ մեկ, ասեն փոքր բաղա դրա տոմս եմ, հիմնականում քիչ եմ անում ամեն, ինձ ենց ամաններ ինձ պետք ագալ, հիմա հաշվում են թղթի թանակը օգտագործած, ուրիշ շեղին է ճան, ուրիշ ինչ ես առել պապմի իմանանք, սրակ ինչ էր անունը, ժողովորդ օգնեք, պատստաղ կարուսեր են, տագդիր երևի, ով տագդիր ուրիշ բան ասեցի, տագդիրսին, դե ամանների տագդիրը, ասենք ես բերել ես ջերոցից հանել ես, ուր պես հատնես, սեղանի վրա որ տեղը քիչ է, վերև ես բարձրաստ տեղը։ Վերև ուլի թապով ընգնի ճարդվի։ Որ թապով ընգնի, թապով կոտրվի, այը։ Չէ, եկր տեղ այլի, սպես սեյվրա, 6 դոլար արժի։
գներասեմ, չեմ հասկացել հետաքրքրում է, չեմ ասում գինը, որ ես իմ ինչ, այժմ հիմնականում այդ խանութում մաչելի է ամեն ինչ։ Բաներ կա, չեմ մաչելի, չի, ես մաչելին եմ գնում, երկու հատ եմ վերցրել, որ ոնց որ երկու տեղից տնեմ էլի, սալաթը, օլիվիեն, մոռացված բանա չէ։ Նավսելը մեջը ոնց որ փայտյա լինի, աղցանի համար ասեն սիրուն։ Լավն այն, իմ կարծիքով, ձեր կարծիքն էլ հետո կասեք կոմենտերով կիմանամ, որը լավն է, որը արժեր, չարժեր, ինչ արժեր, ընտանգին ասա, $10 արժի, 4 ափսեն, ու նորություն էի ուզում, ինչ որ փոփոխություն, նորություն։ Հաջորդը, աղը վերցրեցի, աղը երևելի մի բան չի։ Այս աղը, չգիտեմ ինչի սկսել է նրվերիս վրա ազդել ես հիմալայան աղը, ասեք ինչի։ Ոնց աղում ես, արդեն պատրաստի աղացած վերցրեցին Կոսկոյից, մեջը հատիկները մնում է խրթխրթան, ու հանկարծ ատամստակ, որ հատիկ է մնում, աղի կամ ինչ-որ, էլ չում կարող անում ուտել այդ ինչ-որ ուտում էի, դենց կիսար կթողնեմ։ Հիմար տասում մի գուցի լավ աղացած չի, ես վերցեցի, որ մենք աղանք, ու շատ լավ ենք աղանք։ Ես ինձ այդ չգիտեմ։ Ասեք, որ շատ սիրում գույն ունեն, նախ, երկու հատ եմ վերցել։ Սիրիալի երեխեքը ինձ, սիրալ չեն ուտում երեխեքը, ինչ-ինչ բան է, լինի թե սիրիալին չգիտեմ ինչ էր ասարկում մեջ է դնում, ապուրի համար է շատ լավ, գույներն է սիրուն ու ես տագդիրն է շատ սիրուն, բրնվող, ինձ ենց, 3.99-ը, հատ եմ վերցրել։ Հիշում, ես ինչ եմ բացում, ապսեներ, ոհա, ուզում էի, նոր ապսեներ վերցնեի, ֆոտոյի նպատակով, ասենք ինչ էր, որ պատրաստում եմ, սպիտակ ապսեի մեջ նկարահանելը, մի պա հետ վերցեցի, հետ դրեցի, ամուսինս հետո նկարողի աչքով նայեց, ասեց, որ սիրում կերև ասրա մեջ ամեն ինչ, երկու հատ վերցրեցի, կարծիքով թանկ էին, $5 արժի մի ապսեն, ցինք եթե որոշես 12 կոմպլեկտ արդես, հանկական, երբ հատ վերցրեցի, սիրունա, դա մնա, մեկը կոտրվի, մյուսը կմնա, հատը չի, այս ես կոմ, էլ եմ ապսե վերցրել, ուրիշտ դումի, երեկ հատ էր մնացին, երեկ էր վերցրեցի, հետո հաշկացա, որ երկու հատ կոմպլեկտ մեկա չի լինի, 2.99-ը, ինչ-որ սիրուն բան տեսա սրանց մեջ, հատկապես եթե թապանցիկ բանի վրա դնես, ապակու, տակից ես նախշեր ավելի սիրուն այրևում, ինչ ավում, ով հետակ ենք արում, ունյում ես ես, այո, բայց դրսում պետք Այմ սա սիրում կլինի նկարել ինչ-որ բան, ինչ-որ գունեղ բան էր իրևի, սիրունա, մի լավ բան կամ մեջը, հետո կոմենտներում կգրեք ձեզ ինչը դուր եկավ, ինչը արժեր վերցնել, ինչը իզուր եմ վերցրել, ինձ հետաքրքիր է ձեր կարծիքը, շարժվում ենք առաջ, գնացել է կացա վերցնելու, այսի կացաներ զենոր, որ տեղափոցի հանգի մամ են կոմ դրեցի, այսի կամած կացաներս մի գուցե կսկսեմ թարմացնել, ու չկար, նորմալ կացա չկար ճիշտ նախ, երևի ամենակիչ փոքր բաժինը կացաներ են,
Հետո ոքի որ աչքս էս չուգունի վրա։ Իմ այս մի մեջքի էս կացանը պակաս։ Այս սենց։ Ասեք որ վատը չի։ Պարոն Էմելիր, Էմելիր։ Էմերլ լագասին Էմելիրակ։ Ինձ կայն որ Էլմիրա Էրմիլա։ Ասեք ինձ սիրուն գույնա ժողովուրդս, ասեք էլի, խնդրում եմ, չասեք լավ գույն չի, աշխարհի ամենասիրուն կարմիր գույննա, չուգունա, սա շատ լավա մարզելու համար մկանները, ես սրանով եմ մկանները մարզելու, որ տեսակ որ ունեմ ուրիշ հաց եմ թխում, այս մեկը հացի համար չեմ վերցրել, այս վերցրել եմ, որ ճաշի կեփը մեջը։ Արքաջան, այդ ձեները մի հանեք էլի տղես։ Առաջին անգամ սպիտակի հետ փոխեցի այս գույնը, բայց այնքան դուրս եկավ։ Նոր փա, ասեք, փոքրիկ սենց կաց ջեռոցը կարող եք դնել, հետո։ Ու կարևոր շատ մատչելի գներ են, ես չեմ սիրում սպասքին, անիմաստ մեծ գումարներ տալիս, սիրում եմ անընդհատ փոխել, թարմացնել, իսկ եթե վճարում ես ասենք մի կացայի համար, չգիտեմ, քանի հազարներ, հետո այս մնալով քեզ հավեր շիշատակ, այդ կողմից լավա, բայց ես սիրում եմ թարմություն, սիրում եմ նորացնել, այդ հարցում ես հեչ կլասիկ չեմ, չեմ սիրում, բանցպաս, երկարակյաց, երկար հավերժ մնացած բանոր չեմ սիրում։ Սիրունի կանուշիկ պան մնենք, մնենք ստեղ, ուրիշ, սա էլ ջեռոց դնելու, հիշում եմ սրան մի բան առել եմ, բայց չեմ գտնում, երբի կոտրվելա, աչիս մի քանի բան ունեի այս տիպի, ու չկան, երբի կոտրվելա, սուս, պուս, թափվելա, չգիտեմ, բայց այս տեսակ ինձ պետք էր ջերմակ, ասենք ջեռոցում ինչ ես անում, տոլմամոլմա, սիրում եմ ես այս տեսակ կացայով ջեռոցում ամեն ինչ էփել, գազի վրա փոխարեն ջեռոցում եմ էփում, ուրիշ, ինչ-որ երկու հատ միանման բանա, որ չեմ հիշում, չէ, միանման չի։ Այս հասկացա ինչնա, ինքան սիրուն էր իմ պարտիքով է սպիտակ խնձորը, ասեք դեկոր ա սիրուն, ես նում լավա դուրս գալիս, խոհանոցի, ինտեղ կդնեմ, չգիտեմ, բայց իմ կարծիքով շատ սիրուն ա, ինչ է սուզոն, ինչ է սուզոն, ինչ է սուզոն, ինչ է սուզոն, ես էլ էի ուզում, սենց փոքր հերմետիկ փակվող ապակյա տանայ էի ուզում, մաներ մուներ թթվեղենի համար, ոչ միայն թթվեղենի համար, ինչ արժեր, 5 դոլար արժեր, այդ վատը չի, դա նա նույնիսկ, ես չափն էի ուզում հենց, սրա մեջ լավ պղպեղ մարինատ կարգի, կծում, ես սենց, ուրիշ, ով բաժակ չունեինք, մյուս բաժակ չի դիմանում, խնդրում եմ հույս տվեք, ասեք, որ ձեզ էլ չի դիմանում, ջրի բաժակ, ասեք, սա իհարկե գինու բաժակ ա, ամպոչ գինու, բայց ոնց որ երկուսը մեկտեղ, ես սիրում գինու բաժակը պոչով, սա ջրի համար կօգտագործենք, ես տեսակ համեստ, 8 բաժակա, 9.99-ը, 10 դոլարը, 9.99-ը, կեղտոտա, կեղտոտա, հա, կտան ես կեզ, սպասիք, որ ես է մամայի բաժակ, որ լծրանցի, ես պետք եմ ուղել կնը դիշվաշր, տեսնենք ուշանքը դիմանը,
Ես մի անգամից տեսա, սիրահարվեցի ու վերցրեցի։ Դրսից կուտեղա, դե հիմա որ մենք արդեն դուրսը կբուք ենք ունենալու, հասկանում եք։ Մեզ նման բաներ, $10 արժի, այս փայտա այս մասը, ոնց որ մի քիչ կոտրվածա չէի տեսել, բայց արդեն ուշ է։ Եթե սիրում ես բոլոր թերությունները ներում ես, ça պահում եմ։ Գույնն էլ ասեն, հենց մեր առածի գույնն է, ոնց որ, չէ՞, այս գույնը ես վերցրել։ Արդեն մոռացել ենք ինչ գույն ենք հասել, բայց հիշում եմ, որ մոխրագույն էր այդ կահույքը։ Սիրուն մեջը չգիտեմ, ասենք անենք բաներ կտնենք, կտանենք այնտեղ։ Մեջն էլ կթողնենք։ Էս է սենց։ Ուրիշ։ Օ, այս ուղակի վերցրել եմ։ Շատ հարմար, այսպես մանը հաճախ եմ վերցնում, որ դուրս գալիս է, հաց եմ երբ որ նվիրում։ Շատ հարմար է սրա մեջ ծխոտի։ Էս էստեղ, էս ինչ է։ Շողովուրդ, ես չգիտեմ ինչի եմ առել, բայց ինչքան էի ուզում լիներ։ Ունեմ, միակ շատ սիրունը ունեմ, բայց նրա մեջ համեմունք բան եմ անում, սրա մեջ էլի սխտոր-մխտոր կարելի ածեցել, չգիտեմ, համեմունքները սխտորով հավաքելով, ջարդել, սիրունը, թող լինի, չասենք, չունենք։ Օ, ես ուղղակի Լիլ, ես իմ ու քո բաղնիկի համար վարակույր եմ վերցրել, որ փոխենք։ Վրճան, ես կտաս քուրիկին, ասա փոխի իր վարակույրը։ Լուս, ունենք սրա նման ինչ-որ բան։ Բայց հա դուրս եկա, վերցրեցի երեխեքին փափսիկլ կսարքեն։ Սիրուն, անուշ գույն ա, այդ շեյպն էլ ա լավը։ Ակա, նա ինչ եմ վերցրել, որ փափսիկլ սարքեն։ We can actually make gummy bear popsicles now. Այո, gummy bear-ները։ Օ, այո, հա, կանենք։ Ֆիզի, հա։ Շատ շաբլոն գաղափար է։ Some people like tesel egg. Sodas, like beer sodas to make it look like gummy. Yeah. Ու սանդվիչ ուտում եք։ No, it's dark chocolate. Ամեն սիրում է։ Օ, dark chocolate-ը։ Ոչինչ, մի կերպ ուտեք։ Էս սենս։ Օ, վերջացա՞ արա։ Ոչ, չստեղա։ Համտեսում։ Այսօր նաման հավեսով էր, հավեսով։ Եվ կես տարի առուտ էր չի արել։ Գնացի ու հարցակվեցի։ Ինքան դարտած էր խանութը, ինքան անհոգի էր դարձել մի տեսակ խանութը։ Սա շատ եմ սիրում, ես տեսակ փոխվածքի տակդիր։ Ու դա անդը տակդիր եմ ասում, հետո մտասում կա ուղատվար եմ ասում, բայ ինչ ասեմ, ժողովուրդ ջան։ Ես ու խոցքի տակդիրն ամ, դու նույնիք որ չթափի։ Միաց սպիտակը, չէ, դեղինը տեսա, սիրահարվեցի, վերցրեցի։ Սպիտակը տեսա, սիրտս կպավ, ամուսինս ասեց երկուսն էլ վերցրա, ում ես զարմացում ասեց։ Միաց էլ վերցրեցի, երկուսն էլ սիրուն են, ասեք, իտալական են, $8 արժեն։ Պատ չի իմ կարծիքով, այդքան ահավոր թանկ չի, ահավոր թանկ չի։ Ինչ կարելի է օգտագործել, ես քուջրիկի, չգիտեմ ինչիկներ լցնել, վերևնել, չգիտեմ ինչիկներ։ Ախտի քանակը դարձել։ Ամբողջը recycle, recycle են փոքր, ինչո՞ւ բան պետք է մտածվի, որ այսքան փոքր չօգտագործվի։ Ես կպահեմ, չգիտեմ ինչ կօգտագործեմ։ Վտանգավոր մարդ նման ապրանքների համար։ Ինչ ես ուզում, տողես։ Այն բան չեմ առել կարտանքը։ Ես մամայի խաղալիքներն եմ։ Այնտեղ ազատվեց։ Ծամում ես, ես կլոր ծամունների համար երբ է վերջես խռովել եմ ծամը։ Կլոր ծամուններ ուզել, դունյասա ես էլ չէի վերել։ Համաձայն եմ։ Սա բան չի, շատ հնաոճ է։ Բայց նկարելու, նկարահանելու, լուսանկարելու համար սիրուն երևույթ է, ասեք։ Չգիտեմ ինչի համար, բայց ինչ-որ սիրուն բան կար մեջը, վինթեջ մի քիչ։ Ուշադրժան էր, $7 արժեր։ Նված չէր։ Հատ վերցրեցի, որտեղ ես տեղերով նույն բաները չեմ սիրում, չեմ սիրում մի քանի տեղից բաներ դնել, չեմ էլ դնում։ Այդ ոճը ոնց որ արդեն ինձ թվում է անցել ա, որ Սարատի աստեղից։ Դատուս կեղենը 6 տեղից։ Ասեք, որ լավն է, համեստ,
harmar, trnicior. În ce auriș? El vont go amor, amozanul launa. Mate ce ghinele șot. Harmar. Ut. Ești un ciarnă cultural, cam 8 dolari așa. Երբ ես որ 8-ի 7-ի օրը, բաթը չի, սա դուրս եկել է, պարզ է կարևորը։ Հաջորդը։ Ինչ շատ դուրս է կանես սիլիկոնից, այս ինչ են ասում, գտալները, սպաչուլան, քերիչը ասենք։ Ой, ես ուղղակի վեցել եմ, մեր տանը ինչն է շատ հաճախ կորում կամ անհետանում, պաղպաղակի գթալը, ու այս տեսակը շատ սիրուն կլոր է հանում, ես որ կիսա, կիսա լուսնաձևը։ 2.59 արժեր, սանք են, 2.59 ոնց որ, ու սրանք էլ վեցից, ես սրանցից էլ կչություն է անում մեկի տորդի սամաններն են որոշել քիչ-քիչ հարմացնել, որտև հնացել են կպնողամանները, երբեմն նույնիսկ կհնարավորա, որ ծորտ է, եթե շատ հեղուկ մի բան են թխում, երեխեքս են հիմա թխում, ժան են, 7 դոլար, չվերջ, մենք ուչը կացա է ուզում և ունեմ արդեն, մեծ վրա, իմ վրա, փոքր կացա չի գալիս, ինչ-որ մի բան ալինում, կամ վարվում ա, կամ հեռանում ա մեզանից, ոտքերը առնում ա, բատը չեր, լավ ամուր, 17.99, պապուկ պակվող, ոչովը ստանում տակացող ալինելու, Սադիկա կարևոր չէ, մեկա վարելու ենք, մեկա մի բանանելու ենք, հեռանալու է մեր ձանցելի, ուրիշ, չգիտեմ ինչի սրանք վերցեցի ժողովուրդ, բայց ուզեցի վերցնել, փոքր դեսերտի կամ աղանդերի գթալիքներ են, 7 դոլար, բայց պետք կգա, չունեմ ես տեսակալ, ժիշտ ունեմ, չգիտեմ ինչ է կատարվել, ոնց է եղել, ոնց որ որակա զրկվել են, ու լավն էին իրանք որակով, իրանց էյությամ համ որակով էին, հանքանքին համ էլ զրկվել են որակից ասելով, դրա համար չարժի, չգիտեմ ինչ կներ տալ, ու լավ ա, սիրում եմ, որ գնում են, փոխարինող ա գալիս, հետ պոխարին եմ, ոչ ու վերջանում ա, համ էր կեվ ուրախությունը, անձերոցիկ եմ վերցրել, այս ամանների հետ, թող լինի, շատ լավ իրան սազում են, երեխոքիների կամպետ եմ վերցրել, մուրացել եմ, բայց Ω, այս լուսինին եմ վերցրել, 7 դոլար, ինչ ետ ամեն ինչ ես որ 7 ու 8, ես մեղավոր չեմ, ինչ-որ մարկրն են, լուս, այի կեզ մարկր եմ արել, բալքին միատ կշպտաս, լավն է, ինչ է որ, տեսացի հումբույներ էր, ասեցի երեղ կսիրես, Whatever. Thank you. You're welcome. Մենք էլ մարդ ենք ասելով, ճանաչում եք ես մոնպասները, ես ամուս ենց որ ճանապար են գնում, նրանք մեզ ուղեկցում են, նրանք մեր ամինամոտ ընկերներն են, ես էլ մեր բաղնիքի համար եմ առել փոխը, վարակույրը, իսկոն բան ժողովուրդը, սա Ես կա մար ասկում, բայց կես տարի առես դուք չէ արել, ու չեմ կարծում ինչ է ինչեր եմ արել, բայց կարևորը, անցավ գնաց, օրը, հիմա հասը հավակում եմ տեղավորը, ու դնելու, կարվա իմանակ ուր դնեմ, տարակնեց լրը լիքնա,
տեղեր ունեմ իհարկե, որ ներերիցները պետք է դուրս հանեմ, չգիտեմ էլ ինչա, դենն է դեմ միգուցե էլի պահեմ, բայց տեղ ունեմ, վերևները տեղ ունեմ մի քանի։ Գոհ եմ։